Նախագահը չստորագրեց Օնիկ Գասպարյանին պաշտոնից ազատելու հրամանագրի նախագիծը։ Հանրապետության նախագահը կարևորում է ՀՀ զինվաճուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանին պաշտոնից ազատելու հարցի վերաբերյալ առաջացած քաղաքական ճգնաժամի հրատապ հանգուցալուծումը։ Այդ նպատակով հանդիպումներ են եղել վարչապետի, գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանի և զինվաճուժերի բարձրագույն հրամանատարական կազմի հետ։ Ուսումնասիրվել են ազատելու մասին հրամանագրի նախագծի առնչությամբ նախագահի առարկությունները չընդունելու վերաբերյալ վարչապետի հիմնավորումները։ Ակնհայտ է, որ ստեղծված իրավիճակը արդյունք է պատերազմական և հետպատերազմական ժամանակաշրջանի շրջանում քաղաքական և ռազմական գործիչների, շրջանում առկա տարաձայնությունների, երբեմն խիստ անձնավորված մոտեցումներով։ Չեմ կարող անտեսել նաև հրամանագրի ստորագրմանն առարկելու համար հիմք հանդիսացած իրավական առումով խնդրահարույց մեկնաբանությունները, իրավակիրար, պրակտիկան օրենքի հնարավոր բացը։ Հանրապետության նախագահն իր նախորդ հայտարարություններում ընդգծել է, որ խնդրի շուտափույթ և սահմանադրության շրջանակներում կարգավորումը Հայաստանի և Արցախի անվտանգության և կայունության համար առաջնային կարևորություն ունի և բացարձակ անհրաժեշտությունը պետականության պահպանման հասարակության հետագա պառակտումը կանխելու ժողովրդի միասնությունը և հանրային համերաշխությունը վերականգնելու ստեղծված անորոշ վիճակից դուրս գալու և վերջնական հանգուցալուծման հասնելու համար։ Հանրապետության նախագահը որոշել է չստորագրել հրամանագրի նախագիծը, միաժամանակ առաջնորդվելով սահմանադրության 169-րդ հոդվացի առաջին մասի 4-րդ կետով։ Հանրապետության նախագահն առանձին դիմումով դիմելու է սահմանադրական դատարան զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին 2017 թվականի նոյեմբերի 15-ի ՀՀ օրենքի սահմանադրությանը համապատասխանելու հարցը որոշելու խնդրանքով։ Հանրապետության նախագահը հավատարիմ իր հանձնառությանը շարունակելու է իրավիճակի հետագա կայունացման ուղղված քայլերը և կոչ անում բոլորին նախագահի ինստիտուտը ծառայեցնելով որպես հարթակ բանակցել արկա բոլոր խնդիրների համապարփակ լուծումը գտնելու նպատակով։ Պարոն Աբովյան, ձեր ելույթից հետո ես իրականում ցանկացա երկու բառ ասել։ Տեսեք, դուք մեզ անընդհատ մեղադրում եք, եւ նաեւ հատկապես դուք անընդհատ մեղադրում եք գերիների հարցով չխոսալու համար, այդ թվում նաեւ չխոսալու համար այս ամբիոնից։ Ես համաձայն եմ, որ գերիների հարցը այսօր մեր պետության, մեր համար, բոլորիս համար, համար մեկ առաջնահերթությունն է։ Եվ կարող եմ նաև ընդունել որոշ պարագաներում ձեր քննադատությունը, որ մենք չենք օգտագործում բոլոր հարթակները գերիների մասին և ընդհանրապես Արցախյան հարցի, դրա օրակարգի, պատերազմի հետևանքների մասին խոսելու մասին։ Հիմա ես ուզում եմ կոնկրետ օրինակով պատասխանել ձեզ և ձեզ այդ հարցը տալ։ Պարոն Աբովյան, դուք նախորդ տարվա փետրվար ամսից, եթե չեմ սխալվում, փետրվար կամ մարտ, հանդիսանում եք ՀՀ խորհրդարանական վեհաժողովում պատվիրակության մշտական անդամ, դուք փոխարինել եք պարոն Ուրիխանյանին։ Երեք մշտական անդամ կա, որից երկուսը իշխանության ներկայացուցիչները, մեկը անդիմության, որը ունի փոխարինող անդամների նկատմամբ նաև որոշակի առավելություն։ Մենք այդ պահից սկսած մինչև այսօր, ինչ դուք հանդիսանում եք պատվիրակության անդամ, ունեցել ենք 14 online քննարկում, կոնֆերանս ամենատարբեր հարցերի շուրջ։ 14 անգամ դուք հնարավորություն եք ունեցել, պարոն Աբովյան, ադրբեջանական պատվիրակների հետ բանավիճել, բարձրաձայնել Արցախյան հիմնահարցի հետ կապված խնդիրներ։ Դրանց մեծ մասը եղել են մինչև պատերազմը, բայց կարող եք բարձրաձայնել ամենատարբեր խնդիրները ադրբեջանցիների հետ նայելով իրենց աչքերին, իհարկե, այս պարագայում online տարբերակով, որովհետև կա կովիդի հարցը։ Ոչ մի անգամ չեք մասնակցել, պարոն Աբովյան։ Ոչ մի անգամ ես հանձնարարել եմ քարտուղարությանը, որ բոլորին անխտիր բոլոր online հանդիպումների լինկերը բոլորին ուղարկվի, որպեսզի բոլորը մասնակցեն։ Դուք, պարոն Աբովյան, ոչ մի անգամ չեք մասնակցել և ոչ մի անգամ ադրբեջանցիներին իրենց տեղը չեք դրել, ոնց որ հիմա փորձում եք մեզ մեր տեղը դնել։ Սա մեկ։ Պարոն Աբովյան, այս ամսվա փետրվարի 24-ից 26-ը նախորդ շաբաթ տեղի ա ունեցել ՀՀԿ խորհրդարանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանը, որը պատերազմից հետո առաջին ձմեռային նստաշրջանն էր։ Երեք օր մենք պայմանավորվել էինք, դուք խոստացել էիք, որ մասնակցելու եք, մենք պայմանավորվել ենք, թե անգամ դուք որ կոմիտեում եք խոսելու, դուք ունեիք բոլոր հնարավորությունները, որ բարձրաձայնեիք նորից ադրբեջանցիների աչքերին նայելով, 57 պատվիրակությունների մոտ 400 պատգամավորների ներկայությամբ, ներողություն, խնդրում եմ, հա, դուք կարող էիք բարձրաձայնել գերիների հարցը ուղիղ ադրբեջանցիների աչքերին նայելով, պարոն Աբովյան, եւ էլի չեք մասնակցել։ Դուք ինձ խոստացաք, մենք հեռախոսով խոսեցինք, դուք ասացիք, որ մասնակցելու եմ Հայկ ջան, եւ չմասնակցեցի Արման ջան։ Հիմա այստեղից գալիս մեզ ասում եք,
Գերիների հարցի մասին չեք խոսում։ Չգիտեմ, մեկ-մեկ ասում եք գերիների հարցի մասին իմիտացիա եք անում եւ այլն։ Հիմա ես ինչքան ժամանակ համբերում եմ, ես բանը չի ասում, որ դուք 14 վեբինարին չեք մասնակցել 1 տարվա ընթացքում։ Եվ չեք մասնակցել նաև պատերազմից հետո առաջին ձմեռային ամբողջ նստաշրջանին։ Դուք կարող եք մեկ նիստ բաց թողել, ես բան չունեմ ասելու։ Բայց կարող եք նաև այդ գերիների հարցը, որը մեր համար ամենակարևոր հարցն է, հենց ուղիղ ադրբեջանցիների ճակատին շպրտել եւ իրաց պորտը տեղը դնել։ Ոչ թե գալ էստեղ, այո, կարող եք էստեղ մեզ էլ քննադատել, բայց հանուն արդարության, պարոն Աբովյան ջան, խնդրում եմ հաջորդ անգամ նաև կատարել ձեր պարտականությունները։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Երևան քաղաքի եւ Շիրակի մարզային վարչությունների աշխատակիցների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ՎՂ-ն, տեղեկանալով, որ ժամկետային զինծառայող ՀԱ-ն, մասնակցելով 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմին անհետ կորել է, խարդախությամբ առանձնապես խոշոր չափերի գումար հափշտակելու դիտավորությամբ 2021 թվականի հունվարին վերջինիս օրը ԱԱ-ին վստահությունն է շնչելու նպատակով խափեությամբ ներկայացել է որպես օտարերկրյա պետության որոշակի անձան շրջանում կապեր ունեցող անձնավորություն։ ԱԱ-ի հետ հանդիպումների ընթացքում ՎՂ-ն նրան հայտնել է, թե իբր ճշտել է, որ որդին գտնվում է Ադրբեջանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկներից մեկում, որտեղից վերջինիս նախ այլ երկիր, իսկ այնուհետ Հայաստանի Հանրապետություն տեղափոխելը կազմակերպելու համար անհրաժեշտ է տալ 30,000 ԱՄՆ դոլար արտերկրում գտնվող իր վստահելի անձանց։ Միաժամանակ ԱԱ-ին մոլորեցնելու, նրա գիտակցության եւ կամքի վրա ներազդելու նպատակով ՎՂ-ն հայտնել է, թե իբր նշված գումարից 15,000 ԱՄՆ դոլարը վճարվելու է Սպիտակ խաչ նախաձեռնության կողմից, իսկ մնացած 15,000 ԱՄՆ դոլարը պահանջել է ԱԱ-ից։ Հապշտակության նպատակը քողարկելու համար ՎՂ-ն 2021 թվականի փետրվարի 22-ին ԱԱ-ին առաջարկել է նշված գումարը նոտարական կարգով ձևակերպել որպես վերջինիս կողմից իրեն պարտքով տրվող գումար։ Իրագործելով իր հանցավոր մտադրությունը, ՎՂ-ն 2021 թվականի փետրվարի 24-ին ժամը 15:45-ի սահմաններում Երևան քաղաքի Տիգրան Մեծի Պողոտայում գտնվող սրճարանում ԱԱ-ից խաբեությամբ ստացել է 7,896,750 ՀՀ դրամին համարժեք նշված 15,000 ԱՄՆ դոլարը, որից անմիջապես հետո բռնվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից, իր կամքից անկախ հանգամանքներով չկարողանալով հանցագործությունն ավարտին հասցնել։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 34-178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով հարուցված քրեական գործի շրջանակներում հանցանք կատարելու մեջ անմիջականորեն ցակած կասկածանքի հիման վրա ՎՂ-ն ձերբակալվել է։ Կալանքը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան, որը բավարարվել է։ Քրեադատավարական թույլատրելի գործիքակազմի կիրառմամբ ձեռնարկվում են անհրաժեշտ քննչական եւ այլ դատավարական գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները եւ դժողների ամբողջական շրջանակը պարզելու ուղղությամբ։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է զերծ մնալ հանցավոր հակումներ ունեցող նմանատիպ անձանց հետ գործարքների մեջ մտնելուց և կրկին վստահեցնում է, որ պետությունը շարունակում է ձեռնարկել գործուն միջոցներ գերության մեջ գտնվող մեր հայրենակիցներին հայրենիք վերադարձնելու ուղղությամբ։ Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։